նախագահությամբ։ Պարլամենտարան հաշվի առնելով, որ այս գործը ունի ընդգծված քաղաքական բնույթ, ես ուղղակի կանեմ հայտարարություն, առաջին իսկ օրվանից, այսինքն այս գործի, այսպես ասած, կյանքի տալուն, ծննդաբերելու օրվանից մենք ծանոթացել ենք մի զեկույցի, որը կազմվել է Հակակոռուպցիոն կոմիտեի օպերատիվ լիազոր ինչ-որ մի անձի կողմից, որի անունն է Անուշավան Աղաջանյան, եւ այս Անուշավան Աղաջանյանի այդ զեկույցը չէր հիմնվում որևիցե մի փաստական տվյալի վրա կամ ապացույցի վրա, որ անհրաժեշտ է պարոն Վարդան Ղուկասյանին նկատմամբ իրականացնել օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումներ, եւ դրանից հետո սկսվում է ամբողջ գործընթացը, ամբողջ ոչ իրավաչափ, անօրինական գործընթացը, եւ որի հետեւանքով պարոն Ղուկասյանին եւ նրա հետ շփում ունեցող բոլոր անձանց, այդ թվում նաեւ ընտանիքի անդամներին, շուրջ 6 ամիս գաղտնալսում են, դիտում են, ներքին դիտում են անցկացնում, արտաքին դիտում են անցկացնում, եւ այս ամենը չունենալով որևիցե նաեւ հիմքեր, հետագայում, քանի որ տեղի է ունենում նաեւ քաղաքական հայտարարություն վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից, նախաձեռնվում է այս քրեական վարույթը։ Մենք հակված էինք, որ առաջի հերթին պետք է լուծում ստանար պարոն Ղուկասյանի խափանման միջոցի հարցը, հետո մենք անդրադառնայինք այս հարցին։ Այս հարցին մենք անդրադառնալու ենք, բայց այս պահին ամենաարդիականը եւ պահանջվածը պարոն Ղուկասյանի խափանման միջոցի հարցն է, որը թույլ է տալիս օրենսդիրը առաջնահերթ քննարկել այդ հարցը, այսինքն խափանման միջոցի հարցը, հետո նոր անդրադարձ կատարել այս հարցին, արդյոք կան հիմքեր ընդհանրապես դադարեցնելու քրեական հետապնդումը եւ վերակարճելու այս գործը։ Շնորհակալություն, հարգելի տիկին Փոստանջյան, կարող եք նստել։ Դատարան արձանագրում է, որ եթե վարույթի նյութերին ծանոթանալուց հետո հնարավորություն չեք ունեցել, այսպես ասած, իրացնել ձեր կողմից վկայակոչված այդ ձայնագրությունների թույլատրող դատարանների որոշումների իրավաչափությունը վերադասատյաններում, դատարան արձանագրում է, որ հիմնական դատալսումների փուլում համապատասխան ընթացակարգի շրջանակներում զրկված չեք լինելու համապատասխան միջնորդությունների ներկայացման հնարավորությունից, դատարանն էլ որևէ կերպ կաշկանդված չի լինելու գնահատել ձեր կողմից ներկայացված միջնորդությունը։ Դատարանն արձանագրում է, որ անցում է կատար... Չունեք, ես հայտարարում եմ։ Ասեք, ասեք։ Պատվարժան դատարան։